Բարև ձեզ, շարունակում ենք մեր գրական դավադրությունների շարքը 1-9-1 TV YouTube-յան ալիքում ու այսօրվա քննարկման համար առանձնացրել ենք երկու ստեղծագործություն, որոնք գուցե արտաքնապես այդքան էլ իրար հետ առնչություն չունեն, բայց երբ մի քիչ խորացանք մենք թեմայի մեջ, բավականին հետաքրքիր ընդհանուր գծեր գտանք ու այդ ստեղծագործություններն են Ֆրիդրիխ Նիցշեի այսպես խոսեց զրադաշտը ու Միգել Սերվանտեսի Don Quixote կամ Don Quixote, հայերեն են ասում։ Ես կուզեմ դու մի քիչ երկու գրքերի մասին էլ ընդհանուր, այսպես ասած, նկարագիր տաս, հետո արդեն գանք այն թեմային, ինչը մենք քննարկում ենք ու որտեղ հասկացանք, որ իրանք ընդհանրություն ունեն ու նաև ինչով են կապված այսօրվա մեր իրականության հետ։ Բարև ձեզ, հետաքրքիր բանը, մենք եզրահանգման եկանք մոտ 10 podcast-ից հետո ինչ էր մի գրքի մասին ենք խոսում ու փորձում ենք ընդհանուր այդ գիրքը կապել ընդհանուր քաղաքական ներքաղաքական արտաքին քաղաքական թեմաներին, բայց ինչ որ մի բան պակասում էր։ Այս վերջի երկու անգամ մենք փորձեցինք երկու գիրք ընտրենք ու այդ երկու գրքի նմանությունների մասին խոսենք ու առերևույթ իրար հետ նմանություն չունեցող գրքերի մասին փորձեցինք, բայց իրականում խորքային նույն գրքերն են, ինչքան է զարմանալի չթվա։ Ես երկուսն էլ, եթե այսպես անում ենք, այսինքն ընդհանուր բաներով, կետերով, եթե արտահայտվենք, երկուսն էլ մարդու ազատագրումն է համակարգից։ Երկուսի դեպքում էլ մարդը ինքն իրեն զոհելու կամ ինքն իրեն գժի տեղ դնելու ձևով ինքը փորձում է համակարգից դուրս գա ու ինքը ստեղծի իր սեփական իրականությունը։ Այլ հարց է, թե այդ իրականությունը արդյոք իրական իրականություն է, մի քիչ բանը մետաֆորայի հնչեց, թե իրականում այդ իրականությունը ընդհանրապես աղարժ չունի հասարակության եւ ընդհանուր ամբողջ process-ների հետ։ Ու ստեղ մի հարց էլ շատ հետաքրքիր է, արդյոք մարդը համակարգում մնալով հնարավոր է ինչ-որ փոփոխություն կատարի, թե համակարգը իր մսաղացի մեջ ճզմում է տրորում է մարդու անհատականությունը եւ պարտադիր պայման է արդյոք համակարգից դուրս գալ, որպեսզի քո իրականությունը կարողանաս ներկայացնել։ Այս եկե արի ստեղից սկսենք ու դու հերթով այդ համակարգի մասին խոսի, համակարգը ինչպես է ստեղծված, ինչ սկզբունքների վրա է հիմնված համակարգը, ու որ համակարգը հաղթահարելու համար մի մարդու ուժը արդյոք ուժը կարողությունը կյանքի տևողությունը կամ բավարար է թե բավարար չի։ Իրականում հետաքրքիր այդպես ասած կետից ենք սկսում։ Նախ ինչ ենք մենք հասկանում համակարգ ասելով, հա։ Եթե գանք ավելի մեր 21-րդ դար, ապա նախկինում էլ է տենց եղել, բայց հիմա պետություն կոչվածով այդ համակարգերը ոնց որ ավելի միսուարյուն են ստացել։ Այսինքն համակարգի այդ արտաքին կոմպոնենտը դրանք հասարակությունն է, հենց բուն պետական համակարգն է, պետությունն է, իսկ ավելի շատ ներքինը մարդկան, որում նաև կարելի արտաքինի մեջ նշել նաև, գիտես ոնց է, ավանդույթները, ադատները, մշակութային մեր ինքնությունը, հա, օրինակ երբ մենք ասում ենք, օրինակ մենք հայ ենք, ինչով են հայերը տարբերվում պայմանական չեխերից։ Այդ նաև մշակութային ինքնության նաև գույսոնի ստեղ բանը, պարտադրված արժեքները, որ պարտադրված են, այսինքն նաև միֆերը, որ դրա մի մասնիկը, որ ինչ հասարակությունը ինչ պարտադրված արժեքներ ունի, այդ ադատները, ծեսերը, թե ինչքանով են մարդու վրա ազդում, այս մի բանը ամոթ, հա, այս մի բանը ամոթ չի, նույնը վախերի հետ։ Այդքանչու դա հենց դրավորում է մարդու ինքնությունը, կլինի ազգային ինքնություն, թե պետական, որովհետև նույն ասենք ԱՄՆ-ում, օրինակ այդքան ոչ այդքան ազգային ինքնության վրա, որքան պետության է, պետական ինքնություն թե տենց ամեն։ Իսկ վախերը ու մնացած նմանատիպ այդ կոմպոնենտները, բարոյական արժեքները, այդ շուրջ սկզբունքները, դրանք ավելի շատ համակարգի ներքին բաղադրիչն են, բայց այդտեղ նաև պետք է նշել, որ դրանք ոնց դու ճիշտ դիտարկում արեցիր, դրանք արհեստականորեն ներմուծված են, որովհետև ինչքան էլ աբսուրդային թվա առաջին հայացքից, բայց
օրինակ այն բարոյական նորմերը, որոնցով մենք այսօր ենք ապրում, մեծ հաշվով դրանք ոչ բոլորը, բայց շատերը կարող են, ասենք, կարող են 200 տարի առաջ գոյություն չունենային, կամ ընդհակառակն նրանք ինչ որոնք գոյություն են 200 տարի առաջ, գոյություն չունեն այսօր։ Նրանք, որոնք գոյություն են այսօրվա Հայաստանում, վստահ եմ Իսպանիայում կամ Լատինական Ամերիկայում շատ այլ ձևով են դրսևորվում։ Այսինքն անգամ այդ նորմերը իրանք հասարակությունն է դա ստեղծում, որոշակի գալիս է քաղաքական պատմական ինչ-որ փորձից ելնելով։ Հիմա անցնենք քո մյուս հարցին, թե հնարավոր է փոխել համակարգը ներսից կամ արդյոք պետքա պարտադիր դուրս գալ։ Իրականում այն ամեն ինչը ինչ մենք ուսումնասիրել ենք, հա, դա լինի գրականություն, ֆիլմեր, մենք ասել ոչ միայն ես ու դու, այլ ընդհանուր այս թեմայի ուսումնասիրությունները, երևի ամենամոնումենտալը հենց ինչից մենք սկսեցինք դա Զրադաշտն ու Դոն Կիխոտը, որտեղ իրանք երկուսն էլ իրենց հեղինակների սկզբանե դուրս են գալիս հասարակությունից։ Ու մեկը մի դեպքում ինքը բանը ինքնազոհությունը դրսևորվում է անձի անհատի առանձին քայլերի շնորհիվ, երկրորդ դեպքում հասարակությունը որպես ամբողջ դիտարկելով ու գերմարդու, այսինքն կոնցեպտը ստեղծելով, որ ես տարբեր եմ մնացածներից, որովհետև ես աստված եմ կամ կիսաստված եմ, ես կարող եմ ինքս իմ սեփական իրականությունը։ Բայց երկու դեպքում էլ սարսափելի մեծ հատվածներ են։ Մի դեպքում ինքը ինքնին հայտարարելով Uber mention գերմարդը, մյուս դեպքում էլ խերկատակի կերպար ընդունելով այդ ամբողջ հարվածները, բայց երկուսն էլ եթե sense ազնիվ լինենք ինքներս վերև, երկուսն էլ գերմարդ են։ Ու ես ավելի հակված եմ ասելու, որ Դոն Կիխոտը ավելի գերմարդ է, քան թե Նիչեի Զրադաշտը, ինքը մարդու փոքրության միջոցով է ինքը իր գերականը արտահայտում, իսկ բանը գերմարդը ավելի կամքի դրսևորմամբ եւ իր մտավոր եւ բանական ունակությունների մեկը ցածր նոտա է բռնում այս վերցում, մյուսը բարձր, բայց այդ ցածրում ավելի դժվար է, ոնց որ ձայնայինի առումով է ցածր նոտա վերցնելը շատ ավելի դժվար է, քան թե բարձր նոտա։ Ընդհանրապես պետք է ասել, որ նույն Զրադաշտը ինքը գիտես ոնց, ինքը ոչնչացնում է, փորձում է առնվազն ոչնչացնել միջ այդ գոյություն ունեցող բոլոր բարոյական նորմերը ու ուզում է ստեղծի իրան, ի տարբերություն դրա Դոն Կիխոտը առնվազն չի ոչնչացնում, ինքը ուղղակի անում է այն, ինչը համարում է ճիշտ ու փորձում է այդ նոր իրականությունը ձևավորի հավատի միջոցով ավելի շատ։ Մեկը հավատն է, մյուսը ոչնչացնելու միջոցն է, բայց ես կուզեմ բան անելու, խոսես դու այդ ավելի լավ ես տիրապետում, թե տվյալ գաղափարը ոնց է մարդու մեջ մտնում ու արդյոք այդ մարդկանց ինքնազոհությունից հետո իրենց ստեղծած իրականությունը կարող է այդ պահին չլինի, 100 տարի հետո լինի կամ 50 տարի հետո լինի, իրականություն դառնա։ Բայց հնարավոր է որ մարդու կենթանության օրոք ինքը կարողանա այդ գաղափարը ներմուծել մարդկանց ուղեղները ու թերադրել որ մարդիկ այդ ձևով կարողանան ապրել։ Հիմա մենք շատ ենք խոսել Revolver ֆիլմի մասին, որտեղ որ այլ տեսանկյունից է դիտվում, այն տեսանկյունից որ ասում ենք բանան։ Մարդիկ իրենցով տշնամին կարողանում են մտնել մյուսի ուղեղի մեջ ու այնպես անել, որ այդ գաղափարը որ այնպես անում ներկայացնում որ ոչ թե տշնամու գաղափարն է, այլ այդ մարդը ընդունի որ իր սեփական գաղափարը ու տարածի մարդկանց վրա։ Դա ինչ որ մենք հիմա տեսնում ենք Ադրբեջանը ինչա կարողացել անել Հայաստանի հետ։ Ինքը կարողացել է իր համակարգով մտնի ենթագիտակցության մեջ ու մեր որոշ պաշտոնյաների շուրթերով խոսում է այն բանը, ինչ որ իրանք են ուզում խոսել, այսինքն այդ բանի դա նաև այդպես կենթանիներ կան, որ նաև ֆիլմեր ու այլ ֆիլմեր կան, որ մտնում է ուրիշի ուղեղի մեջ ու ներկայանում բայց տպավորություններն են, որ դա սեփական մտքեր են։ Ահա։ Իրականում այդ մասով իհարկե Revolver-ը շատ լավ օրինակ է, բայց հիշում ես մենք անցած հաղորդմանը խոսում ենք հիբրիդային պատերազմների մասին, հենց բուն կոնցեպտը դրանում է, որ երբ հիբրիդային պատերազմը քո դեմ դրսից է վարվում, դու պաշտպանիչ որոշակի ինչ-որ մեխանիզմներ միանում են քո մեջ, բայց երբ որ այդ վիրուսը ասենք, թե այդ կեղծ գաղափարները, թեզերը ներսից են, արդեն պաշտպանական մեխանիզմները բթանում են, որովհետև տպավորությունն է, որ դա համակարգի մասնիկն է դա անում։
Այսինքն արդեն յուրային է անում։ Բայց դու այնտեղ ուրիշ բան էիր ասում, որ նույն ձևի ռիվալվերի մեջ կարողանում է ընդհանուր ձևով համակարգի մեջ լինելով դու քո ասածն էր, որ ոնց է կարողանում ինքը աշխատացնել ես ճիշտ ասած որ նախապես ուզում ենք խոսենք, ես չհասկացա, ուզում եմ ինձ էլ բացատրել։ Դες ռիվալվերում ինչա ասում։ Դե դասական օրինակն է, մեծաշուն մատրիցան էլ է ինչ-որ առնով դրա մասին, բայց տնտեսագիտության մեջ կա այն տեսությունը, որ փակ տնտեսական համակարգերում ռեսուրսների այդ տեղաշարժից ընդհանուր համակարգի բազան ռեսուրսային չի փոփոխվում։ Դա խոսել ենք դրա մասին։ Հա, այսինքն եթե, չգիտեմ, 5 միավոր ապրանքով մոտ է 5-ի մոտ դա 10 է, եթե դառնա 7-3, էլի 10 է, համակարգը չի փոխվել։ Հիմա համակարգի նպատակը, երբ վերադառնում ենք համակարգ անհատ հարաբերություն, էլի նույնն է։ Այսինքն իրան պետքա որ այդ շրջանառվող գաղափարները, համակարգի կառուցվածքը, գործողությունների տրամաբանությունը չփոխվի։ Ներսում ուժերի վերաբաշխում կարա լինի։ Ընդ որում դա քաղաքականության մեջ է դրսևորվի, հա, ասենք որ քաղաքական ուժեր մեկը մյուսին փոխում են, բայց ընդհանուր գիծը սխալ է գնում, որովհետև եթե մենք նույն գանք Հայաստանին 94 կամ 97 կամ առնվազն 98 թվականից մենք նույն գծի մեջ ենք գնում, նույն սխալ գծի մեջ ենք ընդհանուր միջև այսօր։ Բայց դեմքեր են փոխվում, դերակատարներ են փոխվում, ռեսուրսների վերաբաշխում է տեղի ունենում։ Հիմա ինչա ասում ռիվալվերի այդ դրա այդ ֆիլիսոփայությունը, բայց ընդհանրապես մենք պետք է գանք Դոն Կիխոտուն ու Նիչեին, որ համակարգի դեմ պայքարել, համակարգը փոխել ու այդ ներքին ռեսուրսների վերաբաշխումը իրականացնել հնարավոր է բացառապես համակարգից դուրս գալով։ Այսինքն դու չես կարողանում տեսնել, թե համակարգի ներսում լինելով դու չես կարող ամբողջ պատկերը տեսնել, պետք է դուրս դիստանցավորվես։ Այսպես ասած, աբստրակտիա բանը ինքը սա է, այսինքն որ ցանկացած օբյեկտիվ գնահատականի համար պետք է կողքից ինքդ քեզ նայես, որ ճիշտ գնահատական։ Մեծ ասում տես, եթե բերենք բերունակ ասած, դու չես կարող շենքի մասին ընդհանուր պատկերացում կազմել շենքի ներսում գտնվելով։ Դու պետք է դրսից ու վերևից նայես պայմանավորում, որ կողմերից տարբեր կողմերից որ կանա, որովհետև ներսից ուտենալուց այդ ամենը ասենք որ մեծ սահմանափակ հատված է։ Հիմա եթե սա նորից էլի շպերեխոդները շատ ալնում, բայց ամեն դեպքում այն ինչ Հայաստանում այսօր կատարվում է Ադրբեջանի կողմից այդ թեզերը որ ներդրվում են, այո, իրանք կարողացել են մուտք գործել Հայաստանի համակարգ առնվազն 20 թվականից հետո, գուցե նախկինում էլ են փորձերն եղել են, գուցե ինչ-որ միտեղ հաջողվել է, միտեղ չէ, բայց առնվազն այդ փորձերը տենց ակտիվ չեն եղել ու հաջողությունը տենց ակնհայտ չի եղել, որովհետև առնվազն ժամանակ դրա քննարկումը չկա։ Հիմա 20 թվականից հետո աստիճանաբար այդ քայլ առ քայլ, կաթիլ առ կաթիլ մեր մեջ ներդրվում է ադրբեջանական թեզերը։ Ու դա արվում է հենց այստեղ է մեխը, դա արվում է համակարգի կողմից։ Ու արդեն առանձին անհատը չի կարողանում պայքարել այդ համակարգի դեմ։ Եթե այն ժամանակ էլի վերադառնալով նախկին եթերին կար հիբրիդային հարձակում, կար պետություն, որը այսպես ասած Վահանի դեր էր կատարում, կամ անտիվիրուսի դեր էր կատարում, ապա հիմա ինքը տրանսֆորմացվել է ու ինքն է այդ վիրուսը գեներացնողը։ Մի հատ բան մտքովս անցավ հետաքրքիր, այդ Discovery Channel-ով հաճախ են ցույց տալի միջատների մոտ, որ մի միջատ մտնում է մյուս միջատի մեջ ուղեղը ուտում է, ինքը տվյալ միջատը չի սատկում, բայց թելադրվում է որպես գործիք այն միջատի համար, որը որ կերել է այդ ուղեղը ու ինքն է ղեկավարում այդ միջատի մարմինը, բայց առանց ուղեղի է ինքը շարժվում։ Հիմա այդ եթե զուգահեռներ անցկացնենք, ոնց որ այդ նույն վիճակում լինենք, այդ դեպքում մեր ֆունկցիան որն է, մենք ինչ կարող ենք անել, որ Հայաստանը որպես պետություն ինքը չղեկավարվի ուրիշ կողմերից, այսինքն նույն անհատը, որը որ մեզ Դոն Կիխոտներ են պետք, թե զրադաշտներ են պետք, ինչեր են պետք, որ կարողան այդ համակարգից դուրս ցույց տրվի ելքեր, որովհետև հիմա մենք ինչքան էլ խոսենք իրար հետ նստենք ժամերով 10 հատ, 20 հատ, 50 հատ ոդքասթ անենք, որևէ փոփոխություն չի լինում։ Եթե դու գործունեություն չես անում, կարող է բանը տվեցինք, ախտորոշումը տվեցինք, բայց ինչ կարող է անի։ Մարդը տվյալ դեպքում ինչ կարող է անի։ Դες փորձենք գանք լուծմանը։ Իհարկե իդեալական, բայց անիրագործելի լուծումն է, որ Հայաստանում բավարար թվով մարդիկ գիտակցեն այդ համակարգի երևույթը ու դուրս գան դրանից։ Ոնց որ 288-ին եղավ շարժման ժամանակ, այսինքն խորհրդային միության, այն բոլշևիզմի դեմ եղավ։ Հիմա այստեղ դուրս գալը ոչ թե նշանակում է ֆիզիկապես
դուրս գալ, ասենք գնալ արտերկրում ապրել։ Ոչ, համակարգից դուրս գալը նշանակում է առաջին հերթին այդ ոնց շենքի օրինակով բերեցինք, հա, շենքին կողքից, որ իրադարձություններն ու գործողություններն նայել կողքից ու գնահատել ոչ թե գործողությունը, այլ դրան բերող պատճառները։ Հետաքրքիր բան ասացիր։ Մեր քաղաքական դաշտում, հա, քաղաքական գործիչները, լրատվամիջոցները, վերլուծաբանները, բան, բոլորը առավելապես գնահատում են ինչ որ մի քայլ։ Նշանակում, ասենք պայմանական խոսում ենք իշխանությունների քննադատության մասին, հայ տեսեք օրինակ մետրոյում ինքը գորած այն կնոջ վրա, ասենք երեխայի հետ կամ չգիտեմ եկեղեցում սադրեց թե չսադրեց, որ իրան դու հարվածի փորձ եղավ, ձերբակալություն եղավ կամ այն մյուսը, այսինքն բազմաթիվ են, հա։ Բայց մենք շատ քչերը ու շատ հազվադեպ ալին որ փորձեն խորքային վերլուծություն դրա իրականացնել, այսինքն օրինակ ինչ ա եղել 1 տարի առաջ, 2, 3, 5 տարի առաջ, որը հանգեցրել է դրան։ Որոնք են այն գործոնները, որոնք պայմանավորեցին այդ քայլը, որովհետև մեծ հաշվով ոչ մի քայլ, ոչ մի գործողություն, ոչ մի ակտ, այսպես ասած, ինքը ուղղակի հենց այնպես տեղի չունենում։ Ինչ որ նախկինում կուտակված փորձի, էմոցիաների, պատճառների, մոտիվացիայի պատճառ-հետևանքային կապը պետքա լինի, պետքա կարողանանք պատճառ-հետևանքային կապը տեսնել տվյալ գործողության։ Հա, այսինքն սահմանափակվել ոչ թե բուն գործողությունը քննադատելով ու հետևանքների մասին խոսալը, որ մեծ հաշվով էլի պետք է։ Բայց մի քայլ ետ կանգնել ու այդ դիտորդի աչքերով, սա գիտես ինչ հետաքրքիր ասել կա, դու ինձ կհասկանաս էլի այդ մասով։ Մենք սովոր ենք, որ մենք, չգիտեմ, Հայաստանի քաղաքացի ենք, ազգությամբ հայ ենք, Հայաստանում ենք ապրում, մենք ամեն ինչի նայում ենք այդ հայկականության պրիզմայից։ Այ երբևէ փորձ եղել է, օրինակ այս իրադարձություններին նայել եվրոպացու աչքերով, Ռուսաստանի աչքերով, Թուրքիայի եւ Ադրբեջանցու։ Այսինքն փորձել հասկանալ, թե սա կողքից ոնց անցալում, որովհետև երբ մենք փորձենք, ասեմ, ինչու ոչ այդքան շատ ադրբեջանցու, փորձեմ հիմնավորել, ընտրել այն ինչ որ երկրները շրջանակները, ովքեր հնարավորինս օբյեկտիվ են։ Իսկ երբ ադրբեջանցին նայում է Նիկոլ Փաշինյանի տարած ինչ որ որոշակի թեզը կամ կատարած գործողությունը, ինքը դրա մեջ մոտիվացիա ունի սուբյեկտիվ կոմպոնենտ։ Ինքը կամ արդարացնում է, կամ երկրպագում է, կամ չգիտեմ ինչ որ դեմ է։ Բայց եթե էլի, ասենք, մի հատ ինչ որ լիտվացու աչքերով ենք մենք սրան նայում, նա որպես այդպեսին մեծ անձնական շահագրգռվածություն չունի։ Չէ, մի քիչ այդքան համաձայն չեմ, հետո հիմա լիտվացին էլ Եվրամիության տեսակետից կարող է նայի, ինքը նայի ասի, որ ենթադրենք, քանի որ ընդհանուր բլոկ է ստեղծված, աշխարհը տենց վերլուծել է, այսին ռուսական ճամբարները, ինքը եթե ցանկացած հակառուսական բան էլի օբյեկտիվություն չի նշնչում, ինձ թվում է այդ հարցով կարելի ավելի ասենք, մեքսիկացու աչքերով նայել է։ Էլի չի լինում, օբյեկտիվության հետ կապված էլի չի լինում նայելը կողքից։ Մենք ինձ թվում է դու շատ լավ սկսեցիր, որ ասացիր մենք պետք է դուրս գանք, մենք ինքներս պետք է դուրս գանք այդ տեսակետից նայելուց, ոչ թե փորձենք ուրիշ ազգի տեղ մեզ դնենք, այլ մենք որպես հայ, մենք պետք է փորձենք դու ամեն դեպքում չես կարող 100% վերացարկվել։ Քեզ ինչ որ մի հատ լծակ ապեք, որտեղից դու պետք է կախվես։ Դե հիմա 100% զրադաշտը գուցե կարողանա 100%։ Ինքը նույնձևի հիմա Դոն Կիխոտն կարող է վերացարկվի։ Իսկ ես այլ ձևի ասեմ, հիմա Սփյուռքը հայը նույնձևի Հայաստանը տեսնում, ինչ որ մենք կամ նույնձևի որում Սփյուռքայինը ամերիկյան բնակվող Իրանում բնակվող Ռուսաստանում Իրանում ապրող հայը նույնձևի է տեսնում իրականությունը ոնց որ մենք, դրա համար մենք ստեղ ապրելով պետք է կարողանանք ելքը դուրս գանք այդ ամեն ինչից, բաբլից ու կարողանանք բան անենք։ Մենք իհարկե նաև պայմանավորել ենք այդ բաբլի մասին խոսալ, բայց հիմա վերադառնանք սրան, այդ էլ մի քիչ բան համաձայն չեմ, որ ինչ կարանք անենք մենք այս պարագայում։ Ես երկն եմ փորձում գտնել, երկն եմ փորձում տեսնել։ Եթե դու համակարգով չես կարողանում ու երկու դեպքում էլ, որ նայում ես, եւ զրադաշտի դեպքում, եւ Դոն Կիխոտի դեպքում, երկուսն էլ իրենք փաստացի երջանկություն դա էլի փիլիսոփայական կազիկոյա, երկուսի էլ ողբերգություն է։ Ինքեր երկուսն էլ միայնությամբ իրենց ողբերգություն են ապրում։ Ստեղ էլի հարց է գալիս, էլի ընդհանուր հարցն է գալիս, լինել ավելավա միայնակ երջանիկ, որ քո դու հասել ես քո, թե համակարգի մեջ համակարգի մաս կազմես ու տեսնես թե ինչպես է այդ ամեն ինչը ոչնչացվում։
Այն որում համակարգի կազմելով դու այդ իլյուզիայի մեջ ես, պատրանքների մեջ ես։ Որովհետև քո տեղը ուրիշ ձևի է ու որևէ բան չես կարողանում փոխել, այնպես չի որ բան ունի։ Դու ինչ կարող ես փոխել այդ համակարգի մեջ։ Չէ, տես, քո ասացի մի միակ դիտարկումն է, որ այո, Զրադաշտը, Դոն Կիխոտը կամ գուցե այլ ինչ-որ կերպարներ անհատներ կարողացել են դուրս գալ, բայց դու չես կարող լայն հասարակությունից պահանջել, որ իրանք ամբողջությամբ դուրս գան։ Այդ դեպքում կա երկու լուծման, այսպես երկու տարբերակ։ Առաջինը, որ ազգի մեջից գտնվեն այն ընտրյալները, ովքեր կարողանում են դուրս գալ ու իրանք առաջնորդել այդ շարժումը, եւ ընդհանուր հանրության գիտակցական մակարդակը բարձրանային կետին, այն ինչ մենք քննարկում էինք։ Այսինքն երբ ուղղակի մարդիկ փորձեն իրադարձություններին նայել ոչ թե տեղային լոկալ, այլ մի քիչ ավելի լայն դիապազոն, վերևից մի քիչ, բայց արդյոք չի գալիս այն հարցը, որ կենցաղի հետ կապված, որ մարդը ինչքան սոցիալապես ավելի անապահով է, այնքան ինքը ժամանակ չունի վերացարկվելու իր բանից ու դրա համար հատուկ մարդկանց կարող հատուկ կամ ոչ հատուկ մարդկանց պահում են այդ ցածր կրթական եւ ֆինանսական մակարդակի վրա, որ մարդը երբևիցե չկարողանա առերեսվել իրականության հետ։ Այսինքն որ միանշանակ համաձայն միայն մեզ չի վերաբերվում, նաեւ ամբողջ աշխարհին է վերաբերվում, բայց մերը առանձնահատուկ ձևի է բանա, որ հատուկ մարդկանց կրթական մակարդակի այնքան ցածր է, որ հանկարծ իրենց կենցաղից դուրս որևէ բան չտեսնի ու ցանկացած իշխանության ձգտում է նա, որ մարդկանց խեղդեն առօրյա հոգսերի մեջ, որպեսզի ինքը չկարողանա դրանից մտածելու ժամանակ եւ անալիզանելու եւ վերացարկելու եւ կողքից նայելու թե ինչ վտանգներ են իրեն բանանում սպառնում։ Հիմա եթե որ նայում ենք ընդհանուր աշխարհի, արի մի քիչ մենք այդ բանը այդ don't look up-ը տեսել ես, որ ոնց են խեղդում մարդուն, որ ինքը երբեք երկինք չնայի ինքը, հանգած վերև չնայի, որ չտեսնի, որ վտանգ է սպառնում։ Նույն ձևի հիմա SS պարագայում է, որ այնքան խեղդես, որ մարդը չկարողանա նույնիսկ այն մարդիկ, ովքեր որ առանձնացել են համակարգից, այդ մարդիկ պիտակավորվեն որպես գժեր, հիմարներ կամ այն մարդիկ, ովքեր որոնք որ ուզում են իրանց անդորը խանգարեն, ինչպես Սերժ Սարգսյանն ասում, եկել ես մեր տոնը խանգարելու բանը, բայց ամեն դեպքում այն դիտվեն այնպիսի մարդիկ, որոնք որ իրենք եկել են խանգարելու։ Դա համակարգի պաշտպանական մեխանիզմ է, համակարգի կենսագործունեությունը ինքը պետք է ոչնչացնի այս անհատների հանգացած պոտենցիալ վտանգ ներկայացնում։ Բայց դա էլ եմ ասում, այս պայքարը այսպես հաղթանակ կարելի են դեպքում, երբ այդ առանձին անհատների քանակը ու մեծությունը, արժեքային մեծությունը այնքան շատ լինի, որ արդեն համակարգը չկարողանա դրա դեմ պայքարել։ Ու հետեւաբար նաև իրանց հետևից եկող մարդկանց։ Այո, դու ճիշտ ես, համակարգը դիտավորյալ նենց անելու, որ մարդիկ անընդհատ զբաղված լինեն, ֆինանսական եւ կենցաղային առօրյա հոգսերի մեջ միշտ լինեն։ Բայց ոնց ասեմ, հիմա այդ է երկընտրանքը։ Երկընտրանքը հիմա բա մեր արած գործը ինչն է, մենք հանուն էսի անում ենք, հանուն մեր սրտի հանգստության, արդյոք ավելի բարոյական է մերպես խոսելը հենց վերևից, քան թե լռելու հանգիստ կոմիկոմ քաշվելու ասելա։ Ես միանշանակ չեմ ասի, որ մենք տենց վերևից ենք նայում, մենք փնտրտուքների մեջ ենք այսպես ասած, բայց եթե էլի գանք նպատակին, ապա այո, դու փորձում ես, գոնե ասենք, քո չափով, մեր չափով այն մարդիկ, ովքեր մեզ դիտում են, ուղղակի 5 րոպե, 10 րոպե փորձեն կտրվել այդ առօրյա կենցաղային իրականությունից ու հասկանալ թե ինչա կատարվում։ Մենք ուղղակի փորձ ենք անում, որ հետո հանգիստ լինենք, որ դա էլ մի քիչ բան է, մի քիչ Դոն Կիխոտություն է, որ մենք մեզ հավատացրել ենք, մեր իրականությունն ենք ստեղծել, որ մեր գործողությամբ ինչ որ բան կարողանում ենք փոխել։ Բայց արի գեղեցիկ բանով ավարտենք, Pink Floyd The Wall որ կա, հենց որ էլի համակարգի դեմ ընդհանուր բանը, որ մսաղացը ոնց է մարդուն ճզմում, ոչնչացնում, բայց ինչ որ բաներ եթե sense ավելի սիրուն նայենք աշխարհի առաջ տանող ուժը ոչ թե այդ համակարգի այդ մսաղացով անցածներն են, այլ ինչ որ ձևով պլաստացածները, որոնք որ կարողանում են փոխեն դիտակետը, դիտանկյունը։ Հիմա այս երկու մարդիկ էլ իրանք կարող է իրանց նպատակին չեն հասել, բայց իրանք իրականություն են փոխել, իրանց մահվանից հետո իրանք ու
իրենց այդ իրականության հետ լիքը մարդիկ հաշվի են նստում։ Ես ասեմ, քո այդ համաձայն չէ, որ իրանք չեն կարողացել հասնել իրենց նպատակին։ Վստահաբար առնվազն այն ինչ այսօր կան իրականություն ձևավորել, դա իրանք նպատակներից մեկն է եղել։ Գուցե ոչ գեր նպատակը, բայց նպատակներից մեկը դա եղել է։ Երբ իրանք հասկանում են, ես չեմ կարծում, որ ասենք թե Սերվանտեսը, թե Նիչեն այնքան միամիտ են, որ կարծում են, որ իրանք գաղափարները կյանքի կոչվելու համար իրենց կյանքը կամ ասենք 10-20 տարին բավարար է։ Հիմա մի հատ հետաքրքիր միտք եղավ, արի սիրուն բան անենք։ Ավարտենք, չես տեսնում, այս երկուսի մեջտեղում Հիսուս Քրիստոսն է, որովհետև Հիսուս Քրիստոսի կերպարն է, մեկը եւ գերմարդ է եւ որպես իրեն նայում են որպես բանը, այսինքն ոնց են ներկայացնում որպես ծաղրացու, որպես այսինքն փոխում են տենց վարկաբեկեն, բայց այդ երկու մարդն մեկը այդ սիրով, իր ռոմանտիզմով, մյուսը որպես գերմարդ, ինքն էլ է ուզում իրականությունը փոխել։ Երկուսի ինքը անցնում է այս երկու ամեն ինչով անցնում է։ Դե ընդ որում Նիչեն դա չի էլ թաքցնում, բայց Սերվանտեսը դա քողարկել է գեղարվեստական ձևով։ Շնորհակալ ենք այսօրվա համար։ Շնորհակալություն, հաջողություն։ Մինչ հաջորդ հանդիպում, ստեսում ձեզ։